Փետրվարի 5-ին Երևանում տեղի ունեցավ ՀԱՊ կանթամ պետությունների անօրինական միգրացիայի դեմ պայքարի իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի նիստը։ Մասնակցում էին ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան, Ռուսաստանի Դաշնային միգրացիոն ծառայության ղեկավար, անօրինական միգրացիայի դեմ պայքարի համակարգող խորհրդի նախագահ Կոնստանտին Ռոմոդանովսկին, Բելարուսի Հանրապետության ներքին գործերի նախարարության քաղաքացիության և միգրացիայի դեպարտամենտի պետիտեղակալ Ալեքսանդր Տատուրան, Ղազախստանի Հանրապետության ներքին գործերի միգրացիոն ոստիկանության դեպարտամենտի պետ Սերիկ Սայինովը, Ղրղստանի Հանրապետության աշխատանքի, միգրացիայի ու երիտասարդության նախարարի տեղակալ Դոսկուլ Բեկմուրզաևը, Տաջիկստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության միջազգային համագործակցության վարչության պետ Զումրատ Սոլիևան իրենց ղեկավարած պատվիրակություններով ԱՊՀ գործադիր կոմիտեի, Եվրասիական տնտեսական հանձնաժողովի, միգրացիայի միջազգային կազմակերպության Մոսկվայի բյուրոյի բարձրաստիճան ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի անդամներ, պաշտոնատար Այլան Ձինգ։ Համակարգող խորհրդի նիստը ողջույնի խոսքով բացեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանը. Хочу отметить, что сотрудничество наших ведомств в рамках ОДКБ продолжает динамично развиваться и приобретать. Ցանկանում եմ գոհունակությամբ նշել, որ մեր գերատեսչությունների համագործակցությունը ՀԱՊԿ շրջանակներում շարունակում է դինամիկ զարգանալ և ձեռք է բերում նոր որակներ։ Մենք հրաշալի գիտակցում ենք, որ հանցավորության, մասնավորապես անօրինական միգրացիայի հակազդումը մեծապես կախված է մեր գերատեսչությունների ստորաբաժանումների փոխգործակցության մակարդակից։ Այդ առումով անօրինական միգրացիայի հակազդման ուղղությամբ ռազմավարական որոշումների կայացման կարևոր գործիք է համակարգիչ խորհուրդը։ Հասարակության մեջ տեղի ունեցող միգրացիոն գործընթացները մեզ պարտավորեցնում են առանձնակի ուշադրություն դարձնել այլ պետության տարածքում հանցավոր գործունեության մեջ ներգրաված միգրանտ քաղաքացիների վերաբերյալ տեղեկատվության փոխանակման ակտիվացմանը։ Ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով անօրինական միգրացիայի հակազդման գործում արդյունավետ համագործակցելու համար մի շարք պաշտոնատար անձինք արժանացան խրախուսանքների։ Օրակարգային հարցերի մանրամասն և առարկայական քննարկումից հետո ստորագրվեցին անօրինական միգրացիայի դեմ պայքարի իրավասու մարմինների ղեկավարների համակարգող խորհրդի Երևանյան նիստի ամփոփիչ փաստաթղթերը։ Координационный совет ОДКБ по миграции сегодня прозвучал как... ՀԱՊԿ միգրացիայի հարցերով համակարգող խորհուրդը այսօր հանդես եկավ որպես առաջատար անօրինական միգրացիայի հարցերի լուծման ոլորտում։ Ես ըստ ամենայնի աջակցում եմ այդ դիրքորոշմանը։ Դա հիմնական տար եմ համարում համատեղ գործունեության մեջ, և այն գաղափարները, որ հնչեցին այսօր, անկասկած կիրականացվեն։ Մենք կներդնենք բոլոր ուժերը, որպեսզի այն ավազի ժամացույցը, որտեղ անօրինական միգրացիան փոխարկվում է օրինական միգրացիայի, համակողմանի զարգացում, աջակցություն ստանա մեր կոլեգիալ մարմնի կողմից։